Հայաստանի ծայր հյուսիս-արևմտյան հատվածը, Արփի լիճն ու Ամասիայի շրջանը, որը պատմագրության մեջ հանդիպում է նաև Աղբաբա ձևով, 1920-ի դեկտեմբերին Հայաստանի մաս է մնացել ուշագրավ հանգամանքների բերումով։ 1920 թվականի աշնանը քեմալականները Քազիմ Կարաբեքիրի գլխավորությամբ գրավեցին Կարսի մարզը ամբողջությամբ, ինչպես նաև Ալեքսանդրապոլը, այսօրվա Գյումրին։ Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը շտապեց Ալեքսանդրապոլ բանակցելու Կարաբեքիրի հետ։ Հայկական պատվիրակությունը գլխավորում էր Ալեքսանդր Խատիսյանը, ով իր Հայաստանի Հանրապետության ծագումն ու զարգացումը գրքում այդ բանակցությունների մասին գրում է հետևյալը. Դեկտեմբերի 2-ի երեկոյան ժամը 8-ին կայացավ խորհրդաժողովի 4-րդ և վերջին նիստը։ Մենք հայտարարեցինք, որ ընդունում ենք դաշնագիրը։ Դրանից հետո սկսվեց դաշնագրի ընթերցումը հոդված առ հոդված։ Մեզ հաջողվեց մասնակի մանր փոփոխություններ մտցնել հօգուտ մեզ, ինչպես օրինակ Աղբաբայի մի մասը Կարսի նահանգից Հայաստանի սահմանների մեջ մտցնելը։ Երկար վիճաբանություններ եղան Անիի, Նախիջևանի, Սուրմալուի մասին, բայց թուրքերը այլևս ոչ մի զիջում չարեցին։ Թուրքերը գրում են, որ այս շրջանը շուրջ 1000 քառակուսի կիլոմետր տարածք զիջեցին հայերին հանուն հայ-թուրքական բարեկամության։ Պատմաբանները նշում են, որ ռուս բոլշևիկներն ու թուրք քեմալականները արդեն պայմանավորվել էին, որ Երևանի նահանգի Սուրմալուի շրջանը, Արաքսի աչափնյա հատվածը կանցնի թուրքերին, որի դիմաց թուրքերը պետք է հրաժարվեին Բաթումի շրջանից, հօգուտ Վրաստանի, բայց քանի որ Սուրմալուն տարածքով ավելի մեծ էր Բաթումի շրջանից, ապա այդ տարբերությունը լրացնելու համար թուրքերը զիջեցին Արփի լճի շրջակայքը։ Ինչ ձուկ կա։ Ամեն ինչ, սազան, կարպ, կարաս, կարավնյակ, մուրզիկ, կաբուտ, ուսենք ասում ենք հարսակաբուտ, դենց։ Ամեն գալուց մոտավորապես ինչքան ես բռնում։ Այդ չեմ կարող ասեմ, կարանցենք ասեմ, որ կարող եկանք 3 կիլո բռնենք, կարող եկանք մի մեշոկ բռնենք, դա ասելու չի էլի։ Նայած եղանակից։ Չի համար եք բռնում ձուկը, սիրահար եք ձկնորսյան, թե։ Աչույքի աղբեր ջան։ Պրոստը ստեղ հետաքրքրություններն են, ասենք մի հատ ես հանում, մի հատ ես հանում, մեկ էլ կարա չկարանաս տաժը հանես, այդ կարգի է։ Այսինքն լավ ձուկ կա, լավ խոշոր ձուկ կա։ Ուժեղ ձկներ կան, հա։ Հենց մի կես ժամ առաջ եթե նկարան էի, իմ տղան չկարացավ հաներ, կտրես տարավ ձուկը։ Ամենամեծ ձուկը, որ բռնել ես, քանի կիլո է եղել։ Իմ ամենամեծ բռնած ձուկը ես չեմ բանանում, սենք ձկնորսներն ունեն էլի, մի քիչ բան, որ թևերը կապում ես, ասում է ես կաներ աշկը, չէ։ Իմ ամենացուկ բռնածը եղել աստեղից 2 կիլո ու կես։ Բայց սենք անձամբ ես տեսել եմ, որ մի հերվից, սենք ոնց ասեմ, այդ տեղինից մի քիչ մետր եսկում ձուկա թռել։ Սաղ տեղերից գալիս են ստեղ, այս բնական լիճը։ Սրա մեջ մտնում է մի հատ կուզիկ հանդից, մի հատ այդ ոնց են ասում, ջուլիջայից, մի հատ այդ Խոնջալովա արու ենք ասում մեկ, ոբշեմ 5 տեղի ջուր է գալիս, սարի ջուր է, այդ մակուր ջուր է, ու հաստատ այս լճի ձուկը սավսեն ուրիշ ամենի, որտեղ ինքը արհեստական լիճ չի, ու սենք սարը ջուր է գալիս, որտեղ սարը ջուրը գալիս է ոնց որ Սևանը, այդ չի կարա էլի վատ ձուկը լինի էջը, այդ է։
1920 թվականի հոկտեմբեր-նոյեմբերին քեմալականները գրավեցին Հայաստանի մաս կազմող Կարսի մարզը ամբողջությամբ։ Մարզում բնակվում էին հայեր, թուրքեր, քրդեր, հույներ, վրացիներ, ռուս մոլոկաններ, կարափափախներ։ Կարսի մարզի այս հատվածում նախկին Աղբաբայում բնակչության մի հատվածը կազմել են սուննի կարափափախները, բառացի թարգմանաբար սև գլխարկ կրողները։ Թուրքալեզու այս ժողովուրդը խորհրդային միության ժամանակներում անվանվեց ադրբեջանցի եւ 1988 թվականի ազգամիջյան դեպքերից հետո հեռացավ Ադրբեջան։ Այստեղ պահպանվում են նրանց գերեզմանները։ Խորհրդային Հայաստանի տարիներին Ամասիայի շրջանում բնակչության մեծամասնությունը կազմում էին ադրբեջանցիները, ավելի ճիշտ ադրբեջանցի դարձած սուննի կարափափախները։ Լեռնային այս շրջանում, որ սահմանակից է Թուրքիային եւ Վրաստանին, հիմնական զբաղմունքը եղել է անասնապահությունը։ Ալպիական մարգագետինները հունիս-օգոստոս ամիսներին նպաստավոր են մեղվապահության համար։ Ռուբեն Մկրտչյանը ամռան շրջանում շուրջ 100 փեթակ Արմավիրից տեղափոխում է Բերթաշեն, Արփի լճի մոտ։ Քանի տարի է ինչ գալիս եք այս տարածք։ Այս տարածք արդեն 15 տարի։ 15 տարի է գալիս ենք այս տարածքը։ Ամեն անգամ գալուց քան ժամանակ եք մնում մոտավորապես այս տարածքում։ Դե բնությունն է դա թելադրում արդեն բնությունն է ասում թե ինչքան կարելի է մնալ, որովհետև ըստ բնության ենք շարժվում։ Ինչքան բնությունը դալար է, ինչքան բերքը կա, ինչքան մեղուն կարողանում է օգտվի, այդքան մնում ենք։ Երբեք մեղվապան չի կարող գնալ դաշտից շուտ, երբ որ դաշտում բերք կա։ Մնում ենք մինչև վերջի բերքը սպառվում արդեն, էլ բերք չկա դաշտում, այս ժամանակ արդեն վերադառնում ենք ուրիշ տարածք։ Ոնց է կարողանում սպառել մեղրը, կարողանում եք սպառել, թե չեք կարողանում։ Ճիշտն ասած, մեր մեղվապաների համար առաջի գերխնդիրը հենց դա է։ Այդ սպառումն է, որ շատ դժվար է իրականացվում, չափից ավել դժվար։ Մեղվապաները ճիշտ է, չարչարում են տնից, տեղից կտրված 4-5 ամիս դուրս են գալիս, ամեն ինչից կտրված ստեղծում են բարիք, որը չի սպառում։ Ժողովուրդը այսօր հնարավորություն չունի։ Ժողովրդի մի մասն էլ դուրս են եկել, ժողովուրդ չունենք ներսում ճիշտն ասած, մնացածն էլ փող չունի ձեռքում, հազիվ հացի խնդիր է լուծում։ Անցած տարի 2 տոննայից ավել մեղր եմ քամել, 30%-ը հազիվ սպառել է, մնացածը մնացել է տաննալը։ Այս տարվանը նորից կկուտակվի, չնայած այս տարվա բերքը չափից ավել քիչ է։ Ամբողջ մեր Հայաստանի տարածքաշրջանում կարելի ասել որ շատ չնչին բերքը։ Այս տարածքում էլ ինչ կարելի է անել, ասենք, ինչ կարելի է լավ անել բացի մեղվապահությունը։ Մենակ անասնապահություն։ Ստեղ լավ անասնապահության տեղ է, շատ լավ։ Մարդիկ կան, որ ստեղ անասնապահության շնորհիվ շատ բաների են հասել, որ շատ մեծ տեղերում չէին կարողանա հասնեին։ Տարածքաշրջանը թույլ է տալիս։ Առատա տարածքով շատ մեծ խոտը շատ, հնարավորությունները շատ։ Ուղղակի մարդիկ եթե մի քիչ ձգտում ունենան, որ այն մարդկանց մասին է խոսքը, որ թափառում են կարելի ասել, անգորսի չգիտեն ինչ անեն, տներ շատ կա գան ստեղ Այն ձևի կարելի է մի քանի տարվա մեջ ոտքի կանգնել, որ էլ ասելու չի։ Ես որ ասենք շփվում եմ, տեսնում եմ, շատ արագ ձևով կարելի է ոտքի կանգնել։ Սա Պաղակն գյուղն է, ոչ միայն Հայաստանի, այլ Կովկասի ամենացուրտ վայրը։ Այստեղ ձմռանը օդի ջերմաստիճանը իջնում է մինչև -46 աստիճան։ Իսկ սա Արփի լճի ջրամբարն է, որը տասնամյակներ առաջ եղել է փոքրիկ լճակ ընդամենը 1.5 մետր խորությամբ։ Հետագայում կառուցվել է ամբարտակ պատվար, որի շնորհիվ Արփին այսօր դարձել է Հայաստանի խոշորագույն ջրային ավազաններից մեկը։ Այստեղից է սկիզբ առնում Ախուրյան գետը, որը մինչև Երազգավորս հոսում է Հայաստանի տարածքով, ապա միմյանցից բաժանում Հայաստանն ու Թուրքիան։
ազգանունս Սամվել Աղայան Սարգիսովիչ։ Ծնվել եմ Փոգա, Ջավախքի Փոգա գյուղում։ Ապրում եմ Պաղակեն գյուղում։ 30 տարի այս Ղարաբաղյան շարժման հետ մենք է տեղափոխվել ենք այստեղ ընտանիքով։ Ապրում ենք Հայաստանի մեր հողում։ Գիտես, չէ, Սամվել, որ Պաղակն Հայաստանի եւ Կովկասի ամենացուրտ տեղն է։ Ոնց է գյուլա գնում։ Ձմեռը շատ ցուրտ է, մինչև 40 աստիճան մորոզել է։ Բայց դե յոլայրտում ենք, սովորենք, Ջավախքել ցուրտ էր էլի, որտեղ որ ապրում ենք Փոգագյուղում, այնտեղ էլի չկար։ Համարյա նույն կլիման է, մի քիչ այստեղ մորոզը ավելի շատ է։ Քանի հատ ոչխար ունես։ Մե 200 հատ էլի, ոչխար գարեց, իմ սեփական է։ Մեկը մյուսն էլ հարևաններին է, գյուղացիներին է, շտը հարածեցնում են էլի։ Կարողանում ես վաճառել։ Դե քիչ եմ դժվարությամբ, բայց վաճառում ենք։ Ոնց է գյուլա գնում ստեղ։ Ինչ ասեմ, այստեղ յոլայրթալային է, ասենք, ձմեռը շատ դժվար է։ Ինչպես ասած, ասենք, այն արչի պատմության պես 7 ամիս ձմռան տակ ենք, դժվար է, մի քանի ամիս էս ամառը ոչինչ։ Կլիման շատ լավ է, բնությունը շատ լավ է, դե անասուն ենք պայեմ, ելնում ենք դաշտերը, էդ է մեր զբաղմունքը։ Ամառը լավ է, ոչինչ։ Այն սարը, թուրքի սարն է, թե մերն է, թե սահմանն է։ Էդի սահմանն է։ Ահա։ Էդի հենց այդ սարի վիշկի վրա թուրքերն են կայնում, իսկ էդի ցած հայերն են ու զոնան փշալարը հայերինն է, ռուսական բանակն է կայնում այդտեղ։ Սահմանը։ Ջավախքը որ կողմնագնում Վրաստանը են։ Ջավախքը հենց էս։ Բան, ինչ է։ Հուսիս էլի 65 տնտեսություն է, որից 60 տնտեսությունը Փոգայից են եկել։ Մեր 4-5 տնտեսություն կա էլի, որ Հայաստանի տարածքից են։ Դպրոցը շատ լավ էր, մենք նոր եկանք շատ լավ էր, հիմի դպրոցը վթարային վիճակում է։ Միակ գյուղն է այս տարածքում, որ 12-ամյա Ինչև էլի 12-րդ աշակերտներ երթում են, կշտի գյուղերից էլ էին, ասենք 8-ից 10-ից հաճախում էին այս մեր դպրոցը։ Հայաստանից մարդիկ շատ են գալիս, թե քիչ են գալիս։ Գալիս են, քիչ են գալիս։ Ինչ որ այս ազգային պարկը շինեցին, ինչ որ դարել է սկել տուրիստային գոտի, հաճախում են, ոչ թե Հայաստանից էլ են գալիս, բայց ավելի շատ արտասահմանից, ասենք։ Ռուսաստանից, Ֆրանսիայից, Գերմանիայից շատ են գալը։ Hi. Hello. My name is Tatu. My name is Antoine. Thibaut. Nice to meet you. Where are you from? We're from Bordeaux in France. Yeah? Yeah, Both of you? Yes. Yes. What are you doing here? So we're just visiting around. We're coming. We just hiked from Bavra city to the lake Arpi. So you crossed the border, the Georgian-Armenian border? Yesterday. So we spent 3 weeks in Georgia. We were hiking in the Caucasus Mountains in Svaneti, around Mestia, and then we just crossed into Armenia yesterday. By hitchhiking, autostop. So this is the first day in Armenia. First visit to Armenia. Yes, first time and first full day in Armenia. Yes. Yeah, that's it. So far, Armenia is so beautiful, and the parents, the people are so nice, so friendly. You know the name of the river? Arkian? Akhurian. Akhurian.